Օգոստոսի 24-ին Վանաձորի մի քանի ավականո անդամների նախաձեռնությամբ հրավիրվել էր ավականո արտահերտ նիստ։ Նիստի օրակարգում մեկ հարց էր. Ուղեր ցղել Հայաստանի Հանրապետության վարչապետ Հովիկ Աբրահամյանին կապված Վանաձորում իրականացվող ջրամատակարարման համակարգի արդիականացման աշխատանքների ընթացքի ու որակի հետ։ Ուղերձի տեքստում մասնավորապես նշված էր. Վանաձոր քաղաքի ջրամատակարարման համակարգի արդիականացման աշխատանքների ընթացքը և որակը ազգաբնակչության շրջանում լուրջ դժգոհությունների առիթ է հանդիսացել։ Մասնավորապես, նոր համակարգում վթարները չեն նվազել։ Վթարների վերացման աշխատանքները ժամանակին ու որակով չեն իրականացվում, ինչպես նաև ջրագծերը փոխարինելուց հետո ճանապարհների վերանորոգման աշխատանքները հիմնականում իրականացվել են անորակ։ Ավականո նիստի ընթացքում Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանն ու ավականո անդամները նախ ներկայացրեցին իրենց դժգոհությունները կապված քաղաքի տարբեր թաղամասերում գրանցված խնդիրների ու ահազանգերի հետ։ Չենքը մի շաբաթ առաջ նշանել ազանգեցինք կգամ մի շաբաթ էլ դարձնեին ոչ մեկը չէր։ Մոտավորապես 19 միլիոն եվրո գումար ներդրվել Վանաձորյան ջրային համակարգի վերանորոգման եւ բարելավման համար եւ վթարներն ավելի են դարձել։ Հնչաստեսակետներին ի պատասխան արձագանքեց նիստին ներկա լոռու ջերմուխ կոյուղի փակ բաժնետիրական ընկերության տեխնիկական գծով տնորեն Արթուր Ենոքյանը, խնդիրների առաջացման հարցում առաջ քաշելով իր պատճառաբանությունները։ Ավականո անդամներն անդրադարձան նաև ջրագծերի փոխարինումից հետո ճանապարհների վերանորոգման որակի հետ կապված խնդիրներին, ինչի հետևանքով մեքենաներով երթևեկողներն ստիպված են լինում մեծ գումարներ ծախսել քարուքան ճանապարհների պատճառով վնասված մեքենաները նորոգելու համար։ Եթե ճանապարհները կանգնեն, հետո ինքնաբեր իրանց համար է դրանցել, սպասեն մի քանի ամիս կամ մի տարի հետո ոչնի, որ մի անգամ ինչն է ներկայացնում։ Բայց այդ ընթացքը մեր քաղաքացիները ապրում են մեքենաներով, միլիոնավոր Լոռու ջերմուխ կոյուղի ընկերության ներկայացուցիչի պատասխանը, թե այդ աշխատանքներն իրականացնում է դարոժնիկ ՍՊ-ն և իր ընկերությունը պարտավորություն չի կրում կատարված աշխատանքների որակի համար, ժողովության ալիք բարձրացրեց։ Բազմիցս անկապ ասել, որ շատ անհրաժեշտ է աշխատանքը։ Եվ ուշադրություն չդարձնելով եկած հասակ եսու։ Իհարկե, դա ջերմուխի կողմի չի կատարվում, բայց վերահսկողությունը եւ պատասխանատվությունը Մեկ ժամից ավել տևած քննարկման արդյունքում վարչապետին նշված թերություններն ու բացթողումները վերացնելու գործում աջակցելու ուղերձին կողմ քվեարկեց ավականո նիստին ներկա 13 անդամներից 9-ը։ Ավականո 2 անդամներ՝ Գայանե Խալանթարյանն ու Սեյրան Աղաբեկյանը քվեարկեցին դեմ։ Սեյրան Ղամբարյանը ձեռնպա։ Գայանե Սարգսյան, Տիգրան Բարսեղյան, Երկիրն այսօր Վանաձոր։